Հինար ընկերության հետ կապված, ինչքան որ գումար ունեինք մենք հնարավորություն սպիրտ վերցնելու և մյուս ընկերությունների միջոցով գնելու և այդ գումարը վճարելու, մենք դա արել ենք։ Մնացորդի առումով ըստ Վինար ընկերության ճիշտ ենք հայտարարություն արել, որ սպիրտ ունի, բայց ըստ մեր տվյալներով չունի։ Դրա համար ենք, քանի որ չկար ընդհանուր տափանցիկություն, դիմել ենք դատախազությանը։ Ժամկետներ կարող եք ասել։ Չեմ կարող ասել, որովհետև դա դեռ քննարկվում է և պարբերաբար ճշտվում է, իրենք ասում են քննարկման գործը։ Պարոն նախարար, գյուղացունքի չհայտագրում, Վինարի համար դիմել եք դատախազություն, թե ինչ է կատարվում ձեր և Վինարի միջև, գյուղացին ուզում է իր խաղողի գումարը։ Կոնկրետ ինչ ունեք առաջարկելու մարդկանց այս փուլում։ Իսկ ձեզ գյուղնախարարությունն է պատասխանատու այդ գումարի համար։ Ընդհանուր պետությունում ստեղծված իրավիճակն է բերել դրան, որ գործարաններ չեն կարող Վինար ընկերություն, որը պայմանավորվել է գյուղացիների հետ խաղող գնալու է վճարելու, նա չի վճարում։ Բայց որտեղ է գյուղնախարարության պատասխանատվությունը։ Լծակներ ունեք, պարոն Առաքելյան, լծակը օգտագործել են։ Դրանից ավել ես չեմ կարող այսօր անել, բայց այդ լծակը, որը ես կարող եմ օգտագործել, օգտագործել։ Նախկին վարչապետը գործարարներին ստիպեց, կոպիտ ասաց, որ պիտի ընդունեն գյուղացու ամբողջ վերքնանքը, ասինք ընդունենք, բայց չգիտենք երբ կարող ենք վճարել։ Իրավիճակը այս ստեղծվեց հենց պետությունից, այսպես ասած, կառավարությունից։ Երբ որ վերքը ասացին պետք է ընդունեք գործարարներին, առանց գործարարների համար բարենպաստ միջավայր ստեղծելու, որովհետև հայտնի է, որ ռուսական շուկա չէր արտահանվում, կամ եթե արտահանվում էր, ապա չէր վաճառվում այդ արտադրանքը, իսկ դա էլ նրա հետևանք էր, որ Հայաստանը անդամակցել էր ԵՏՄ-ին։ Այս պահին Վինարն է, չէ՞ մենակ, մնացածը փակել են իրենց պաշտպանությունները 15 թվականին։ Ամեն դեպքում դժգոհներ չկա։ Եթե Վինարն է, Վինարի հետ կապված ես ասեցի։ Հաջորդի պարոն նախարար, ինչ է արվելու, որպեսզի նման խնդիրներ չառաջանա, կարևոր է։ Դա վերսարքն է, մտածում ենք ֆինանսական մեխանիզմը շակենք, որպեսզի կարողանանք ստեղծենք հնարավորություն մթերողները մթերեն և վճարեն ժամանակին գյուղացուն։ Հիմա չեմ ուզում քննարկումները բացեմ, որտեղ դա դեռ քննարկման մեջ է, պետք է ներկայացվի ընդհանուր վերատեսչությունների մեջ, շրջանառվի, հաստատվի, հետո բայց մենք մտածում ենք ոնց անենք, որպեսզի գյուղացին իր վաճառված ապրանքի դիմաց վճարումը շուտ ստանա։ Դա իրոք լուրջ խնդիր է, մեծ խնդիր, համարում ենք ամենակարևոր խնդիրն է։ Երբ ազատացրեցի մթերումից, ինչքան չի վճարված հիմա գյուղացիներին նախորդ տարեվերջին մթերում։ Բավականին մեծ գումար էր, եթե չեմ սխալվում, մոտ 2 միլիարդի էր հասնում, բայց բոլորի հետ մենք հանդիպել ենք, քննարկել ենք, բոլորը ունեն իրենց մթերված ապրանքների, գյուղացիների հետ ֆերմերային տնտեսությունների համաձայնություն, ժամկետների վճարման։ Այս ժամկետների մարելու ենք, մենք էլ պարբերական հետևելու ենք այդ բարումը։ Այսինքն բացառել եք, որ մի քանի ամսից նորից գյուղացիների դուրս կգան բողոքի ակցիայի, արդեն ուզելով 2016-ի գումարները։ Եթե չվճարեն մթերողները, հնարավոր է, մենք հետևելու ենք այդ մթերումներին և վճարումներին, և եթե չվճարեն, համապատասխան նորից մեր հնարավորություն են լծակներ։ Բայց ինչ է նշանակում, եթե չվճարեն, պարոն Առաքելյան, այսինքն որովհետև ֆինանսական խնդիր ունենան, կարող է իրենք ֆինանսական խնդիր ունեն, կարող է իրենք դրամային շրջանառու միջոցներ չունեն, կարող է, ասենց ասեմ, այս պահին չկա որևէ ընկերություն, որ չարաշահում է, չի վճարում։ 16 թվականին չեմ կարող հիմա այս պահին։ Մնացել է 2 միլիարդ։